շնորհակալություն հայտեմ։ Թե հետո ինչ կատարվեց, հեղաշրջում արեց, ես դա չհասկացա։ Նա հատուկ եկել էր, որ ասեց Տիկին Մարգարիտա ջան, հերուստատեսությունով շնորհակալ եմ, ասում ա, որ դու, հա, ինչ ես Տիկին Մարգարիտայի այսպես մեծ շապ քարընկն իր տան գլխին։ Ինքը փակ գագաղով երեխի չի ընդունե։ Դրա համար դες ճորթում ա։ Ոչ որ գամտել իր տողուն տեսեք կտրտա։ Ես մի պատրաստ եմ։ Ցանկացած սադրանքի պատրաստ եմ։ Մարգարիտայի օրենքը շնորհակալություն այդպես հետո եկավ, ասեց, որ Տիկին Մարգարիտա ամոթա ձեզ, որ եկել եք նոր վարչապետա, եկել եք 30 միլիոն եք ուզում, վարչապետին վարկաբեկում եք։ Մենք ևս մեկ անգամ մեր ժողովրդին հասանելի լինի, որ մենք չենք եկել վարչապետին վարկաբեկելու։ Եթե սատարողների թվի ցուցակնային մենք ավելի շատ ենք սատարել, քան թե ես հետևից սլացող մտնողը, եթե վարչապետը լուծ ընկնի, կանալիզացիաները իրար չի փրկի, բայց ես աբարանցին եմ, ոչ սակովելու եմ, ոչ մտելու եմ, ինչ բարկուզեն թող ասեն, ես իմ ժողովրդի հետ եմ։ Շնորհակալություն ձեզ, Արգայտակուշիկ, խոսող կանանցանումները, ովքեր են մեր նոր խոսող։ Ես նոր խոսացող, ես չեմ ուզում կրտնեմ, Հրանտիկը, Հրանտիկի մաման է, որի տղա 49-71 զորամասը, ականի պայքնից, ասարմաս, Տիկին Մարգարիտասը, ես հատ Ես ժողովրդին բան ասեն, հունից հան։ Դուք դեռ սպասում եք։ Ոչ, գնում եմ, շնորհակալություն։